curso de Ministério de Educação, que é uma estômago de Sérgio. Eu sou o Arda Banker, o colega de Boris Pedri. A Rachmida é o Bursa, Kalkamchan, Հայաստանը Հայաստանը իսկապես սովետական միության ամենազարգացած, ամենաառաջադեմ կրթված աշխու հզոր գիտական եւ արդյունաբերական պոտենցիալ ունեցող հանրապետություն։ Իմ կարծիքով մեր ազգի վերջը սկսվեց մեր կրթական համակարգի փոխուզումից։ Իսկ կրթական համակարգը դա ինչ է, դա երիտասարդություն է, դա դուք եք։ Եվ ես կցանկանայի, որ մենք միասին սովորենք ուղղակի ավելի լավ մտածել, ավելի լավ մտածել։ Հիմա այդ անկյունից մոտենանք արտաքին քաղաքականության հարցին։ Ինչ կատարվեց մեր մոտ 5 տարի առաջ։ 5 տարի առաջ մեզ ոգևորեցին, եւ ես պետք է ազնիվ լինեմ, ես էլ պետք է ընդունեմ, որ այո, ես 2-3 օրով ես եմ ոգևորվել։ Հավատացի, որ ինչ-որ լավ բան եմ ունենում, եւ դուրս եկավ հոգս, եւ ընդունում եմ դա։ Ոգևորեցին, եւ առաջ տարան հետեւյալ թեզեր։ Դե նախ ամեն ինչ վատ է, ամեն ինչ որ մենք ունենք դա շատ վատ է, ապակայում շատ լավ կլինի, եւ մենք պետք է դուրսանք փոխենք իշխանությունը, եթե հարճակեց հեղափոխություն, որը երկի կլասիկ սահմանումով, երկի հեղափոխությունը մի ուրիշ բան։ Դե մի խոսքով, արտաքին քաղաքականության մեջ առաջ բերվեցի մի քանի թեզեր։ Առաջինը, կա լավ աշխարհ, դա այդ բարձր, լուսավոր, դեմոկրատական, ազատ արևմուտքն է, և կա վատ աշխարհ, դա շատ կով է, մեր հյուսիսային դաշնակիցն է, և մենք պետք է վատ աշխարհից գնանք դեպի լուսավոր աշխարհ, ինչպես հանձնելով Արցախը, հանձնելով մեր ժողովրդի մասը, հրաժարվելով մեր դաշնակցից և փոխելով մեր վեկտորը դեպի արևմուտքը։ Միասին մտածենք, անցավ 5 տարի, հարց, որտեղ է արևմուտքը, որտեղ է լուսավոր պայծառ աշխարհը, և մենք հիմա պատրաստվում ենք հայոց ցեղասպանության հաջորդ էջը թերթելու, այսինքն ակնհայտ, բոլորը տեսնում են, 120 000 մարդ շուտով կարող է ենթարկվել տեղահանման և ցեղասպանության, որտեղ է այդ լուսավոր պայծառ գեղեցիկ մարդու իրավունքներով սիրող աշխարհը։ Ես կասեմ որտեղ է, Բաքվում է, պարոն Տոյվո Կլարան գնաց Բաքու, Դիկին Բունդերլայնը գնաց Բաքու, և հայտարարեց, որ Եվրոպայի գործընկերը մեր շրջանում ոչ թե Թավշյա հեղափոխական Հայաստանն էր, ում նրանք ծափահարում էին 5 տարի առաջ, երբ որ մեզ ոգևորում են համ մեր փողոց, այլ Ալիևն էր, այսինքն պարզվեց, որ մեր ռեգիոնի դեմոկրատիան դա Ալիևն է, մենք ուղղակի չգիտենք, այսինքն այդ պայծառ աշխարհը ընտրեց մեր թշնամուն, և Միացյալ Նահանգները և Արևմուտքը հրաժարվեցին սանկցիաներ ընդունել, մեզ ոգևորում էին այդ հարգայի դատարանի որոշումով, դա ոչ ինչ մեզ չտվեց, դատապարտող հայտարարությունները, ինչպես 100 տարի առաջ ցեղասպանության ժամանակ, նույնպես ոչ ինչ չտվեցին, Միացյալ Նահանգների դեպարտամենտը, որ մենք պետք է օգնենք Ադրբեջանին, ռազմական օգնություն ցուցաբերենք Ադրբեջանին, և դե Դիկին Բունդերլայնը գնաց գաղարնվեց Ալիևի հետ, ասես դուք մեր վստահելի գործ ենք։ Թեզ առաջ, թեզ երկրորդ, աշխարհում կա միջազգային իրավունք, միջազգային կազմակերպություններ, մենք պետք է մեր շահերը առաջ տանենք ապավիներով, որ կա միջազգային աշխարհակարգ, միջազգային նորմեր և կազմակերպություն։ Դե եկեք մեզ տանք հետևյալ հարցը, մենք շուտով տեսնելու ենք, կարող ենք տեսնել իսկապես ցեղասպանության շարունակությունը։ Ինչ է ասում դրա մասին միջազգային օրենքը, դա շատ կոպիտ խախտում է միջազգային օրենքը, մի քանի կարևոր հաստատություն կա ընդունված ցեղասպանության մասին, և որտեղ է միջազգային կազմակերպությունը, որտեղ է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, որտեղ է
Europarlamentă, inși tu vezi mesaj de Aida Preana, ar trebui să spun. Ai zis că în Pavleț, Vordaev, Tapalunț. Nictar Iaraș, mestaran, liberal-democratacan, Roman Difucuțean, Meratakin Kakan și-a meci, e berețin total fiasco. Sa, Kakan, Haitare, sunt ce? Sa, paste. Nesulaki, paste. Asta ne-a gândit pare ce-am dat, vreau să spun. Sa, paste. E că i-am spus, mă dați. Vorbe. E poți mi dar știu ce este. Ai opțiunea, ai opțiunea ce stă na, ce stăcea, voi vrea nu știu. Iar hai to, arăș cășmet iar ort teza, bagrați hai to. Voș zice lov, hai cășmet lov, ien thar cășmet lov, mereu care așteptă, men trăsne chaos. Ai iar ort teza, pata parvez, epșar, spus, met zevo, pata parvez, da, pata parvez. Men că ien cu subiectari, hai cășmet, zice men. Amen հարցում ենթարկում են Թուրքիայի Ադրբեջանի համարյա, եւ տեսնում ենք, որ նրանք գնալով ագրեսիվ են։ Այսինքն, մեր այս լիբերալ ռոմանտիկ տեսությունը բացարձակ տապալվեց եւ հաղթեց ռեալ պոլիտիկը, բայց ռեալ պոլիտիկը մեր չէ, ռեալ պոլիտիկը մեր չնայի, որպես նրանք ագրեսիվ են։ Այստեղից հետևություն, թող այնպես լինի, որ մեր երկրում ռեկավարները, մեր այսպես ասած փորձագետները այդ բանը պատասխան ազատ ձեռքվել։ Թող լինեն այնպիսի մարդիկ, ովքեր նախ պատրաստ են իրենց գործը կատարել, կրթությունն են, փորձն են, և որոնք ռեալ են մտածում, որոնք կարող են ռեալ մտածել, և այս ճգնաժամից մեզ հետ։ Եվ ես հույսով եմ, որ դուք, որպես մեր երիտասարդներում, կարողանաք պատրաստվել, եթե որևէ մեկ ուզում այդ բնակավարում աշխատել, լուրջ մոտենալ ձեր պատասխանությանը և ստանալ համապատասխան դրություն, պատասխանություն և մտածել ռեալ, որպեսզի մենք բոլորս կարողանանք այս վիճակից դուրս գալ։ Մի քանի խոսքեր ասեմ, որ մենք գտնվում ենք իսկապես պատմական դարաշրջանում, դուք ձեր երեխաներին կարող եք պատմել, որ դուք երրորդ համաշխարհային պատերազմի ականացես եք երորդ։ Բոլոր լավ է, լավ դաշտական։ Եվ մեծ վտանգներ կան, և այս իրավիճակում չունենալ ռեալ կոմպետենս քաղաքականություն, այս իրավիճակում այսպիսի վտանգավոր ռեգիոնում գտնվելով, այսքան ռիսկեր ունենալով, եթե շարունակվի այսպես իրագործի մեր արտաքին քաղաքականությունը, իսկապես շատ շուտով հարց կկանգնի, թե արդյոք Հայաստանի վերջին մասը գոյություն ունենալու է, թե ոչ։ Մեր արդեն այսօր որդորում են, որ մենք Արարատի մասին չխոսենք, իդեպ գուցե ապա ներկայանում որ դիտերի այդ բարել, որ ինչ ֆիլմի անունը պետք է փոխի Արարատ է չէ, Գյուլարի անունը, դե պետք է փոխի Մարագասաց, դրան պետք է ասվի, դա երևի։ Դե պատրաստվում եմ ծախել դրան, դե դուք պետք է որոշեք, ես մի կանգ ծախել եմ, դուք որոշեք, դուք ուզում եք ստեղափել, թե ուզում եք արտագաղթել և ուրիշ երկրներում հարցեր կան։ Եվ վերջինը մի բան եմ ասել, շատ իմոտ ժպիտ է առաջացնում այն, որ այս արևմուտք սիրողները անգամ չեն հասկանում արևմուտքը ինչ է, արևմուտքի արժեքները ինչ է, մարդու իրավունքն է, հավասարություն, հարգանք դեպի անձ, ցանկացած անձի հնարավորություն տալ իր ձեռքերով կառուցել իր կյանքը, լիբերալ այդ արժեքները, դա շատ հետաքրքիր է և շատ իսկապես մեծ քաշ ունի և դա ես շատ սիրում եմ, բայց մեր մոտ այնպես ստացվեց, որ արևմուտքի արևմուտքի արժեքները դատարան մեր պավերը, գիշերային գուբերը և տասնյակ և տասնյակ տարբեր տեսակների թմրանյութեր, որը նույնպես ուղղված է ձեր բրկետում, դուք որպես երիտասարդներում դրա թիրախ, սարսափելի թվեր են տարածվում Հայաստանում, սարսափելի, սարսափելի, և մարզերից, և Երևանից, և այդ վերջին այդ ձևով նույնպես դիրախավորեցին մեր երիտասարդությանը։ Ես հույսով եմ, որ դուք զգոն կլինեք և ճիշտ որոշում եք այս